Իմաստություն տուր Իսուս, տուր ինձ իմաստություն, զբարիս խորհել եւ խոսել եւ գործել, առաջի քո ամենայն ժամի չար խորհրդոց իբանից եւ ի գործոց փրկիազիս, եւ ողորմյա քո արածոց, եւ ինձ բազմամեղիս, ամեն։ Հանուն Հոր եւ Օրդվո եւ Օգուն Սրբո, ամեն։ Ողջույն ձեզ։ Նախորդում ենք խոսեցինք չարի ծագման եւ մարդու անկման մասին։ Այսօր կխոսենք սկզբնական մեղքի մասին։ Ըստ եկեղեցու հայրերի, մարդը Աստծո կողմից արարվել է սրբության մեջ։ Աստծո շնորհով աստվածանալու եւ փառավորվելու համար։ Մարդը արարված լինելով Աստծու հետ նվիրական միության մեջ, պետք է արժանանալ ավելի մեծ պատվի, սակայն մարդն իրեն շնորված ազատ կամքով խզեց Աստծո հետ իր հավիտենական ուխտը եւ մասնակից դարձավ հրեշտակային ուժերից մեկ դասի ապստամբությունը արարիչ Աստծո դեմ։ Ճաշակելով չարի եւ բարու գիտության ծառից, մարդը գործեց իր առաջին մեղքը։ Գայթակղվելով չարից, մարդը փորձեց առանց Աստծո լինել Աստծոպես կամ Աստծուց դուրս աստվածանալ։ Աստվածաշունչ Մատթյանը ներկայացնում է այս առաջին պատվիրանազանցության հետևանքները։ Ադամն եւ Եվան կորցրեցին իրենց նախաստեղծ սրբությունը եւ արդարությունը։ Նախաստեղծները զրկվեցին Աստծո հետ լինելու կատարյալ երանությունից եւ արտաքսվեցին դրախտի փափկությունից եւ օտարացան Աստծուց։ Ըստ Սուրբ Գրիգոր Տաթևացու, մարդը դրախտային կյանքում օժտված էր 12 պարգևներով, որոնցից զրկվեց պատվիրանազանցության պատճառով։ Առաջին՝ աստվածատեսությունը։ Երկրորդ՝ երկխոսությունը Աստծո հետ։ Երրորդ՝ անմահությունը։ Չորրորդ՝ լուսեղեն պատմությանը։ Հինգերորդ՝ անախտ կյանքը։ Վեցերորդ՝ անծերանալի հասակը։ Յոթերորդ՝ փափկության դրախտի անաշխատ վայելչությունը։ Ութերորդ՝ Աստծո համար մշակությունը, այսինքն անմահ տունկերի երկրագործությունը եւ պահպանությունը։ Իներորդ՝ Աստծո սերն ու գութը մարդու նկատմամբ, որ գալիս էր նրա վրա պատվիրանի հնազանդությամբ։ Տասերորդ՝ թագավորությունը բոլոր ձեռակերտների վրա։ 11-րդ՝ քահանայությունը։ 12-րդ՝ մարգարեությունը։ Այս 12 պարգևներից զրկեց մեզ Եվան, գրում է Սուրբ Գրիգոր Տաթևացին։ Նախ առաջին՝ աստվածատեսությունից, որովհետև Աստված թույլ չտվեց տեսնելու իր երեսը։ Երկրորդ՝ երկխոսությունից, քանզի մինչև հորդանան Աստված է, որ Հայր Աստված խոսեց մարդկանց հետ։ Երրորդ՝ անմահությունից, որովհետև վճիր հանեց ասելով՝ հող էիր եւ հող էլ կդառնաս։ Չորրորդ՝ լուսավոր պատմությանից, երբ կերան պտղից եւ հասկացան, որ մերկ էին եւ պատրաստեցին կոգնոցները։ Հինգերորդ՝ անախտ կյանքից, ըստ այն խոսքի, թե քո երեսի քրտինքով ուտես հացդ։ Վեցերորդ՝ անծերանալի հասակից, ըստ այն խոսքի, թե փուշ ու տատասկ թողաճեցնի քեզ համար երկիրը։ Յոթերորդ՝ պահպանությունից, ըստ այն խոսքի, թե արդյոք կերար այն ծառի պտղից, որ պատվիրել էի, որ չուտես։ Ութերորդ՝ վայելչությունից, ըստ այն խոսքի, թե Աստված դուրս հանեց Ադամին
բնակեցրեց փափկության դրախտի դիմաց։ 9-րդ. Սիրուց եւ գթից, քանզի ճշտամացավ Աստուն ըստ հետեւյալ խոսքի. Արդգուց է նա ձեռքը մեկնի քաղի կենաց ծառից։ 10-րդ. Թակավորությունից ըստ այն խոսքի, թե մարդը պատիվ ուներ եւ չհասկացավ, հավասարվեց ամբան անասուններին եւ նմանվեց նրանց։ 11-րդ. Քահանայությունից, քանզի Ադամը չհամարցակվեց պատարակ մատուցել իր կյանքի ընթացքում։ 12-րդ. Մարգարեությունից, լռեց, քանզի այլևս նրա շնորների հիշատակից ոչ մի խոսք հայտնի չէ։ Պատվիրանազանցությունը կործանարար ազդեցություն ունեցավ մարդկային կյանքի բոլոր ոլորտների վրա։ Հոգու և մարմնի ներդաշնակ փոխհարաբերությունը, որ մարդն ուներ սկզբնական վիճակում, ենթարկվեց վտանգավոր աղավաղումների։ Իշխանական հոգին կորցրեց իր առաջադիր իշխանությունը ծառայական մարմնի զորությունների վրա։ Դարձավ մարմնական եւ նույնիսկ սրկացավ մարմնի կամքին։ Մարդու եւ կնոջ միությունը նույնպես կորցրեց իր դրախտային ներդաշնակությունը եւ ենթարկվեց աղճատումների։ Նյութական կամ զգալի աշխարհի հետ մարդու փոխհարաբերության նվիրակարգված կերպը օտարոտի եւ նույնիսկ թշնամական բնույթ ստացավ, որովհետեւ մարդու պատճառով արարչությունը դատապարտվեց ծառայելու ապականությանը։ Եվ վերջապես մարդն ինքը դատապարտվեց ապականության եւ հող դառնալու, որից եւ ստեղծված էր։ Այսպիսով մահը մտավ մարդկային կյանքի պատմության մեջ։ Մահը որպես պատվիրանազանցության գլխավոր պատիժ հանդես եկավ երկակի բնույթով, հոգևոր եւ մարմնավոր։ Խախտելով Աստծո ուխտը, մարդը նախ մեռավ հոգևոր մահով, այսինքն կտրվեց Աստծուց, կյանքի աղբյուրից, ապա մահը տարածվեց նաև զգայական ոլորտի մեջ։ Մարդկային մարմինը ստեղծված լինելով անապական եւ անմահ կյանքի համար դարձավ ապականացու եւ մահկանացու։ Սկսվեցին տիեզերական ապականության եւ քայքայման ընդհանուր գործողությունները։ Առաջին մեղքը, որ մարդու կողմից Աստծո սիրո մերժումն էր, մարդկանց հոգիներում արտնացրեց ատելության դիվային հոգին, եւ կայենով մարդկային պատմության մեջ մտավ եղբայրասպանության սոսկալի մեղքը։ Ադամական մեղքի պատիժը վերաբերվում է ոչ միայն նախաստեղծներին, այլ մարդկային բնության առհասարակ։ Բոլոր մարդիկ ծնվում են ադամական մեղքով, որը սակայն սրբվում է մկրտությամբ։ Քրիստոս ազատագրեց մեզ մեղքի ու մահվան դատապարտվածությունից։ Պողոս առաքյալ Ռոմեացիների թուղթ։ Ապա ուրեմն, ինչպես մեկ մարդու հանցանքով բոլոր մարդիկ դատապարտության մատնվեցին, նույնպես եւ մեկի արդարությամբ բոլոր մարդիկ պիտի հասնեն կյանքի արդարության շնորին, որովհետեւ ինչպես մեկ մարդու անհնազանդությամբ շատ մեղավորներ եղան, ինչպես եւ մեկի հնազանդությամբ շատ արդարներ պիտի լինեն։ Հիսուս Քրիստոս Աստծո մարմնավորված որդին նոր Ադամն է, որ ազատագրեց մեզ հին Ադամի անեծքից։ Քրիստոսի հրաշափառ հարությունը հաղթանակն է մահվան իշխանության վրա։ Պողոս առաքյալ Կորինթացիների առաջին թղթում կարդում ենք.
Բայց արդ մեռելներից հարություն է առել Քրիստոս, ննջեցյալների առաջին պտուղը, քանզի մարդով մահ եղավ, մարդով մեռելների հարություն, ինչպես Ադամով բոլորը մեռնում են, նույնպես եւ Քրիստոսով ամեն ոք պիտի կենթանանա։ Ըստ եկեղեցու հայրերի, Սուրբ Գույս Մարիամ Աստվածածինը նոր Եվան է, որ խորհրդանշում է Քրիստոսի եկեղեցին։ Եկեղեցին մայրն է Քրիստոսի փրկագործության նոր ծննդաբանության, որը ոչ թե ըստ մարմնի է, այլ հոգու։ Բոլոր մկրտվողները վերստին ծնվում են մայր եկեղեցու ավազանից որպես ժառանգակիցներ և տնկակիցներ Քրիստոսի հարության։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ։ Իսկ եթե մեկն ասի, ինչպես Աստված թույլ տվեց Սատանային այնքան տարածելու մոլորության անօրինությունները, իմացիր, որ մարդիկ և հրեշտակները Աստծուց շնորված իշխանական կամք ունեն, որպեսի ընտիրները Երևան գան նրանց մեջ և ըստ արժանիքների բոլոր արածների արարչից ստանան հատուցումը, փառքը և տանջանքները, ինչպես մահը թակավորեց Ադամի հանցանքի միջոցով, այնպես էլ Սատանան մեղավորների վրա տիրեց, քանզի մարդիկ, ասում է, սիրեցին մոլորությունը, որի համար Աստված մոլորության ազդեցություն ուղարկեց նրանց վրա, որպեսի դատապարտվեն, քանզի նախախնամական սիրուց այլ ուղարկեց իր որդուն, որ եկավ այս աշխարհ փրկելու մեղավորներին Սատանայի ծառայությունից և հավատքով հաստատելու Աստծո որդու փառքի ազատության մեջ։ Փրկչի գալստյամբ լուծարվեց Սատանայի բռնությունը մարդկանց որդիներից, որ տիրում էր մեղքով երբ Սուրբ Երրորդության հավատքի հանդեպ շնորհներով։ Պիտի թակավորեն թողություն շնորելով լուսավոր ավազանով, Քրիստոսի մարմնով և այրյամբ, Սուրբ Հոգու ընդունելությամբ, որ աղբյուրաբար բաշխեց շնորներն արարածներին, որպեսի Հիսուս Քրիստոսի միջոցով արդարացած հավատքով պահենք խաղաղություն առաստված որպես ժառանգություն, որպեսի իր կամավոր խաչելությամբ նորոգի մեզ, անեղս փառքով և մահով լուծարեց մահը և իր հարությամբ մեզ հարություն տվեց մեղքի մեռելությունից, որպեսի մենք հարության հույսով հարատևենք կյանքի նորոգության մեջ, իբարս ամենասուրբ Երրորդության, այժմ և միշտ և հավիտյանս, ամեն։